Ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, քրեաթերթիկ համար 4։ Մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել նոյեմբերի 16-ին կայանալիք ավագանու արտահերթ ընտրությանը եւ մերժել ուրացողների դաշինքին։ Մենք ընտրողներին առաջարկում ենք քաղաքական մոտեցումներ եւ ծրագրային մոտեցումներ։ Սրանք ի հակադրություն մեզ կեղծ քրեական գործեր են կարում։ Մենք ակնկալում ենք վաղաշաբաթցիների ակտիվ մասնակցությունը եւ նրանց օգնությամբ հուսով ենք, որ պատմության աղբանոց ենք ուղարկելու քաղաքացիական պայմանագրին եւ նրան կցվածներին։ Ինչ է արել Նիկոլ Փաշինյանը։ Նախ թաքնվել է, չի մասնակցում ընտրություններին, որովհետև ասելիք չունի, արածը ցույց տալու բան չունի, որովհետև հասկանում են, որ իրենք գերցածր վարկանիշ ունեն։ Փորձել են դիմել աճպարարության, Խոյ համայնքը գողացել են Խոյ բնակիչներից, գործնականում լուծարել են Խոյ համայնքը եւ արհեստականորեն միացրել են Վաղարշապատին այն հաշվարկով, որ իբր Խոյից կարողանալու են մեծ ձայներ կորզել եւ իրենց ցածր վարկանիշը Էջմիածնում դրանով կոմպենսացնել։ Բայց մեր բոլոր հանդիպումները Խոյ համայնքի արդեն 16 գյուղերում, մնացել է երկուսը, դա էլ վաղը կանեն։ Խոյ համայնքի գյուղերով անցել ենք եւ արձանագրել ենք, որ ՔՊ-ն մերժված է ոչ միայն Էջմիածնում, այլ նաեւ Խոյ համայնքում։ Իրենք շատ լավ գիտեն իրենց ցածր վարկանիշի մասին։ Այն թեկնածուն, ում իրենք առաջադրել են, ուրացել է սեփական հոր անցած ուղին եւ միացել է մյուս ուրացողին, ով ուրացել է սեփական եղբոր անցած ուղին։ Մենք կարծում ենք, որ Արագածի բնակիչները, Արագածի ընտրողները իրենց հուժկու պատասխանը կտան ուրացողների դաշինքին, որովհետև չի կարելի ուրանալ սեփական հոր անցած ուղին ու համարել, որ Արցախը թոկ է եղել Հայաստանի վզին։ Իրականում քաղաքացիական պայմանագիրն է թոկ Հայաստանի վզին։ Դա թուրք-ադրբեջանական թոկ է, դա թոկ է Արագածի բնակիչների վզին, որոնք կերակրվում են հարկերով, տուրքերով եւ մնացած կոռուպցիոն դրսևորումներով։ Մենք համոզված ենք, որ Արագածի ժողովուրդը արժանապատիվ քվեարկություն է իրականացնելու եւ մերժելու է սեփական հոր անցած ուղին մերժող թեկնածուին։ Եթե մարդը սեփական հոր անցած ուղին է ուրանում, ուրեմն կուրանա համայնքը, հայրենիքը, հայությանը։ Մենք Մայր Հայաստանն ենք եւ այս ընտրություններին մասնակցում ենք ծրագրային լուրջ հիմքով, քաղաքական հզոր թիմով եւ այն գաղափարախոսությամբ, որը հանուն մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու է, հանուն մեր պետության է, հանուն մեր համայնքի է։ Մայր Հայաստան! Համար 4!